Հաղորդման գործընկեր Յասաման ռեստորան։ Ինչ անել մկանային ցավերից ազատվելու համար։ Լինում են հիմնականում սակավ շարժող մարդկանց մոտ, նստակյաց կյանքով ապրող մարդկանց մոտ, վիտամինների, միներալների դեֆիցիտ ունեցող մարդկանց մոտ։ Ուժային մարզումները կօգնեն, որպեսզի մկանացավեր չլինեն։ Ուժային մարզումները միանշանակ օգնում են, որպեսզի քրոնիկ մկանային ցավեր չլինեն մեծ տարիքում, բայց ավելի շատ օգնում է սնունդը եւ քունը։ Ինչու են մկանները ցավում մարզումներից հետո եւ ինչ անել այս ցավերից ազատվելու համար։ Մկանների միկրոտրավմաները ճիշտ են ընդհանուր անգամ առողջության համար։ Տեստոստերոնը եւս շատ մեծ կարևոր դեր ունի աղջիկների համար։ Ինչով է կարևոր։ Մկանների կենսագործունեության, սեռական կյանքի, ընդհանուր օրգանիզմի ռեգեներացիայի, ինքնազգացողության, մոտիվացիայի, սպորտով զբաղվելը դա սնուցում է մկանը կոպիտ ասած, այսինքն այնտեղ արյան մատակարարումը լինում է լավ։ Հաղորդման գործընկեր Հովակիմյան էսթետիկ կենտրոն։ Դուք դիտում եք միֆեր առողջության մասին հաղորդումը բարև ձեզ։ Ինչու են մկանները ցավում, շարժվել չենք կարողանում, որոնք են պատճառները եւ ինչ անել մկանային ցավերից ազատվելու համար։ Մեզ կասի մարզիչ առողջ ապրելակերպի մասնագետ Սարգիս Սահակյանը, ողջույն Սարգիս։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ քեզ կրկին մեզ մոտ տեսնելու համար։ Եվ բոլորին ծանոթ երևույթից ենք խոսելու Սարգիս, մկանացավեր, որն ազդում է աշխատունակության, տրամադրության վրա, ընդհանուր առմամբ ասենք պատճառները որոնք են։ Երիտասարդների, մեծահասակների, մարզվողների մոտ։ Շատ կարևոր եւ հետաքրքիր թեմա է։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք ինչա մկանային ցավը եւ ինչից հետո մկանային ցավը լինում։ Դա ստույգ պետք է հասկանանք։ Եկեք առանձնացնենք սենց մկանային ցավ, որը որ մարզման ժամանակ է լինում վարժություն անելու, հետո մկանը ցավում է եւ մարզումից հետո։ Եվ երրորդը քրոնիկ մկանային ցավեր։ Մկանների ցավը մարզման ժամանակ դա լրի բնական երևույթ է, դա վարժություն կատարելու ժամանակ արտադրում է մեծ քանակությամբ կաթնաթթու եւ այդ կաթնաթթուն առաջանում է զգացողություն։ Դա նորմալ է, դա ֆիզիոլոգիական process է։ Մեկ այլ ֆիզիոլոգիական process է մարզումից հետո մկանների ցավը, հիմնականում սպորտսմենի կամ սպորտով զբաղվող ֆիզիկական ակտիվ մարդկանց մոտ, սկսնակների հատկապես, այդ մկանային ցավը արդեն բնորոշում է մարզման ժամանակ մկանների վնասման աշճանը։ Այսինքն նորեկների մոտ ելի եմ նշում հիմնականը մկանները սովոր չեն ֆիզիկական ծանրաբեռնվածության, մարզման ժամանակ միկրոտրավմաներ են այնտեղ տեղի ունենում եւ այդ միկրոտրավմաները վերջի վերջո պետք է վերականգնվեն եւ սպիանան։ Հենց այդ վերականգնվելու եւ սպիացման փուլում էլ տեղի ունենում այսպես կոչված մկանների ցավը։ Դա լավ է։ Այն երկու դեպքն էլ լավ է։ Այլ հարցը քրոնիկ ցավերը մկանների, որոնք ավելի շատ բնորոշ են մեծահասակների մոտ կամ ինչ-որ քրոնիկ հիվանդություն ունեցողների մոտ։ Կնշեմ հետեւյալը, որ քրոնիկ ցավերը մկանների ըստ իմ դիտումների լինում են հիմնականում սակավ շարժող մարդկանց մոտ, նստակյաց կյանքով ապրող մարդկանց մոտ, վիտամինների, միներալների դեֆիցիտ ունեցող մարդկանց մոտ ու ինչ-որ ինդիվիդուալ հիվանդության խնդիրներ կա, որ այդ դեպքում էլ նաև լինում են մկանային ցավեր, բայց դա ավելի շատ արդեն բժշկական տեսանկյուն է, դա առանձին հիվանդությունների փուլ է, որին անդրադառնալ հիմա կարիք չկա ինձ թվում է։ Հետաքրքիր է իմանալ մի բան, որ շատ քչերը գիտեն, ուզեմ որ դրա մասին խոսենք, Սարգիս։ Այո, գիտենք որ մկանների pašար ենք հավաքում մինչև 30-ը, 30-ից հետո սկսում ենք դրանք կորցնել։ Այ դուք խոսեցիք նստակյաց կյանքից, աշխատանքից, հա, ուժային մարզումները կօգնեն, որպեսզի մկանացավեր չլինեն։ Ուժային մարզումները միանշանակ օգնում են, որպեսզի քրոնիկ մկանային ցավեր չլինեն մեծ տարիքում, բայց ավելի շատ օգնում է սնունդը եւ քունը։ Այսինքն այն մարդը, որը ֆիզիկական ակտիվություն չի անում, պարտադիր չի մեծ տարիքում իր մկանները ցավեն։ Դա ընդունված չի եւ դա չպետք է ընդունել նորմա։ Այսինքն եթե դու քո մկանները քրոնիկ սկսում են ցավել, դա կախված է եմ կրկնում միներալների եւ ընդհանուր քո ապրելակերպի որոշակի վիտամինների, միներալների դեֆիցիտի հետ։ Առաջին հերթին սպիտակուցների պակասի ծննդակարգում։ Նայեք, սպիտակուցների պակասի դեպքում առաջին հերթին ոչ թե մկաններն են ցավելու, այլ առաջին հերթին սպիտակուցների խիստ դեֆիցիտի դեպքում ավելի լուրջ հիվանդություններ են առաջանալու, մինչև մկանների ցավը։ Բայց մկանների ցավին շատ արագ կհասնեք, եթե միներալները կամ որոշակի հանքանյութեր ճիշտ չընդունեք, ունենաք մագնեզիում, վիտամին D-ի դեֆիցիտ, ունենաք ջրազրկում, ել եմ կրկնում, ունենաք որոշակի հիվանդություններ սպეციფիկ,
որը որ նպաստի օրինակ մկանների ցավին, չգիտեմ, հատուկ վիրուսներ կան, այդ դեպքում կարող մկանները ցավա, բայց պրոֆիլակտիկ որպեսզի մեծ տարիքում մկանները չցավա, պետք է առաջին հերթին սնվենք առողջ եւ քնենք։ Դա ամենակարևորն է։ Քունը շատ կարևոր է, որովհետեւ երբ որ քնային ռեժիմը չենք պահում, արդեն օրգանիզմի նյարդային համակարգը ամեն ազդակի սկսում է տեղի տալ։ Այսինքն յուրաքանչյուր ցավ ավելի շատ է զգում, յուրաքանչյուր ցավ, յուրաքանչյուր խնդիր արդեն լինում է քո համար անտանելի։ Ու նաև իմունիտետն է ընկնում վատ քնելուց առաջին հերթին, այդ իմունիտետի ընկնելը բերում է նաև որոշակի վիրուսների, որոնք կարող են ակտիվանան ու հենց ըստ դրա կարող մկանները օրինակ խնդիր առաջանա։ Ինչու են մկանները ցավում մարզումներից հետո եւ ինչ անել այս ցավերից ազատվելու համար։ Մարզումներից հետո մկանները ցավում են, ինչպես նշեցի, հիմնականում միկրոտրավմաների արդյունքում։ Մկանը վնասվում է, այնտեղ միկրոտրավմաներ են տեղի ունենում եւ ինչպես յուրաքանչյուր օրգան համակարգ, նույնը եւ մկանները պետք է վերականգնվեն, սպիանան։ Հենց այդ սպիացման փուլում տեղի է ունենում մկանների ցավը։ Ինչպես սա լավ է չացն է, դա հոյակապ է, որովհետև այդ ցավը հենց օրգանիզմում առաջացնելու որոշակի հորմոնների արտադրանք։ Այդ ցավը, այդ միկրոտրավմաները օրգանիզմին ստիպելու են, որպեսզի կատարի ռեգեներացիա։ Այսինքն օրգանիզմը, մեր օրգանիզմը ու առհասարակ օրգանիզմը ինքնալարկոտ է։ Իրան պետք է ստիպես, որպեսզի ինքը աշխատի։ Եթե օրինակ չեն լինում տրավմաներ, օրգանիզմը չի դիպչում ինչ-որ վիրուսների հետ, խնդիրների հետ, օրգանիզմը սկսում է այդ process-ները դանդաղացնել ռեգեներացիան, որտեղ դրա կարիք օրգանիզմը չունի։ Մկաններին պետք է հրահանգ տալ, աշխատիր եւ աճիր։ Այո, կոպիտ ասած, ինչի համար օրգանիզմում տեղի ունենա ռեգեներացիա կամ ռեգեներացիոն process-ները կամ այդ ռեգեներացիայի մասնակցող հորմոնները ինչի համար լինեն բարձր, եթե օրգանիզմը դրա կարիքը չունի։ Այսինքն օրգանիզմը արդեն անցնում է ավելի ալարկոտ ռեժիմի։ Դրա համար տվյալ դեպքում մկանների միկրոտրավմաները ճիշտ են ընդհանուր անգամ առողջության համար, որովհետև ինչպես նշեցի, այդ միկրոտրավմաները ստիպելու են, որպեսզի օրգանիզմում արտադրվեն հորմոններ, մասնավորապես աճի հորմոնը, սոմատոտրոպին հորմոնը, որը նպաստում է մեր ընդհանուր օրգանիզմի վերականգմանը, մաշկի որակին, ինքնազգացողությանը, ամենակարևորը նյարդային համակարգի ֆունկցիայի կարգավորմանը եւ այլն։ Այդ հորմոնը երևի թե ամենակարևորներից է, որը առաջանում է հենց միկրոտրավմաների ժամանակ։ Երկրորդ հորմոնը, որը որ նաև աղջիկների համար է կարևոր ու տղաների հատկապես, դա տեստոստերոն հորմոնն է։ Շատ աղջիկներ մտածում են, օրինակ տեստոստերոնը իրանց պետք չի եւ այդ այն հորմոնը չի, որը որ իրանք դրա վրա պետք է աշխատեն կամ ուշադրություն դարձնեն, բայց տենց չի։ Տեստոստերոնը եւս շատ մեծ կարևոր դեր ունի աղջիկների համար։ Ինչով է կարևոր։ Մկանների կենսագործունեության, սեռական կյանքի, ընդհանուր օրգանիզմի ռեգեներացիայի, ինքնազգացողության, մոտիվացիայի, ճիշտ է, կանանց եւ աղջիկների մոտ այդ հորմոնը բավականին ցածր է, բայց պետք է լինի։ Այսինքն այս միկրոտրավմաները այս դեպքում նաեւ էլի օգնում են, որպեսզի ընդհանուր հորմոնալ բալանսը լինի ճիշտ։ Ու այդ միկրոտրավմաները հենց օրինակ այն մարդիկ, ովքեր պետք է նիհարեն, պետք է շատ կալորիա ծախսեն, այդ միկրոտրավմաները հաջորդ մարզման օրերին ահռելի քանակով մեզանից էներգիա պահանջում։ Դու չես կարող մեկ մարզման ընթացքում ծախսես ավելի շատ էներգիա, քան այդ միկրոտրավմաները վերականգնվելու ընթացքում։ Յուրաքանչյուր տրավմա օրգանիզմից պահանջում է ահռելի քանակով ռեսուրս, որպեսզի վերականգնվի։ Դա բավականին լուրջ էներգիազատրատնի բարդ process է օրգանիզմի համար, եւ ինչ եմ ուզում ասել, որ այդ միկրոտրավմաները, որ հաջորդ օրը օրինակ ձեր մկանները ցավում է, դուք հասկացեք, որ դրանով եւս ավելի էներգիա եք ծախսում ձեր օրգանիզմին, որտեղ դրանք պետք է վերականգնվեն։ Իսկ վերականգնվելու համար ինչա պետք։ Շատ քանակով էներգիա, շատ քանակով սպիտակուցներ, էներգիա, ճարպեր եւ այլն։ Այսինքն այստեղ երկրորդ նյուանսը մկանների բռնվածության փուլում եւ բռնվածությունից առաջ շատ կարեւոր է հետեւել սննդակարգի ռեժիմին։ Տալ ճիշտ սպիտակուցներ, հագեցած եւ կենթանական ճարպեր, որոնք որ ամենաառաջնահերթ դերն են խաղում մկանի վերականգնման, բուն մկանայի վերականգնման փուլում։ Առաջին փուլում շատ կարևոր է ածխաջրերը, որպեսզի վերականգնվեն մկանների էներգետիկ բալանսը։ Երկրորդ փուլում արդեն մկանները կենտրոնանում են բուն ռեգեներացիայի վրա, այսինքն միկրոտրավմաների վերականգնման վրա։ Հենց այդ փուլում մեր համար կարևոր է ու
որոշիչ է դառնում սպիտակուցների եւ ճարպերի ընդունումը, որովհետեւ առանց սպիտակուցների եւ ճարպերի ռեգեներացիա օրգանիզմում տեղի չունենում։ Ինչ անել երկրորդ փուլում, որպեսզի մեղմացնենք ցավերը։ Առաջին հերթին ասեցի սննդակարգ, ճարպեր, սպիտակուցներ մասնավորապես ամենակարևորը, բայց չեն բացառում ածխաջրերը։ Հիմքը ուղղակի դնում ենք սպիտակուցների եւ ճարպերի վրա։ Երկրորդ բանը, որ կարելի է անել, որ խորհուրդ կտամ, ճիշտ քունն է։ Ինչքան ճիշտ են քնում, ինչքան ճիշտ գրաֆիկով են քնում, այնքան ռեգեներացիան շատ ավելի անգամ բարձրանում է, որովհետև այն հորմոնները, որոնք որ նշեցի, որոնք որ վերականգնում են ռեգեներացիային, իրանք նաև առաջանում են, նաև իրանց պիկը հասնում են երեկոյան ժամերին։ Այսինքն 12-ից 11-ից մինչև 3 ընկած հատվածը։ Այդ հատվածը հենց բաց ենք թողում քնի, մենք կորցնում ենք մի հատ մեծ ահռելի բաժին մեր վերականգնման։ Քուն եւ երրորդ տարբերակը, որ կարամ ձեզ խորհուրդ տամ, դա ձգումները կամ ռասիաճկեքն են։ Օրինակ մկանը կվադրիցեպսը ցավում է կամ ցավային զգացողություն կա, ռասիաճկա է կանում, ուղղակի ձգումները կանում հետ։ Յուրաքանչյուր մկան, որ տենց ձգում անենք հետ, յուրաքանչյուր մկան, որը բռնվել է, այդ ցավերը մի փոքր կմեղմանան։ Չեն արագացնի process-ը վերականգնման որպես այդպեսին, բայց ցավային զգացողությունը կմեղմանա։ Իսկ այն հարցը, որ դրանից պետք է վախենալ կամ դրա դեմ պայքարել այդ ցավի, ոչ, օրինակ ես հաճույք եմ ստանում այդ ցավից։ Իսկ միֆ է, որ ցավում է, որովհետև սննդակարգում սպիտակուցները պակաս են։ Ոչ։ Մարզողների դեպքում, եթե ցավում է օրինակ 1, 2 օր, 3 օր, դա ընդհակառակը նշանակում է, որ այնտեղ վերականգնման process-ները բավականին արագ են։ Ուրիշ բան է, եթե ցավում է 2-3 շաբաթ անընդմեջ, դա արդեն խոսում է նրա մասին, որ օրգանիզմում ռեգեներացիան դանդաղ է, կամ ինչ-որ խնդիր ունի, կամ ինչ-որ հիվանդություն ունի օրգանիզմը, կամ ինչ-որ իմունային համակարգը լավ չի աշխատում, կամ թերիա, դրա համար չի կարող կենտրոնանալ ընդհանուր ռեգեներացիայի վրա։ Որքան է նորմալ։ 1-2 օր պետք է ցավը։ Դա մի փոքր ինդիվիդուալ է, բայց միջինով մկանային ցավը պետք է տևի մաքսիմում 1 շաբաթ։ Բայց եթե մենք մարզվում ենք օրը մեջ, մարզվում ենք, դրա համար դա չի նշանակում, որ պետք է մենք մարզումները բաց թողնենք, եթե մկանային ցավ, ընդհակառակը ճիշտ բան նշեցիք, նաև դրա պահով ասեմ։ Երբ որ մկանային ցավ կա, օրինակ ցավում է իմ բիցեպսը, ես գնում եմ մարզման, կատարում եմ թեթև վարժություն, որը նպաստում է, որպեսզի այդ ցավացող մկանի մեջ գնա արուն։ Արունը շրջանառություն կատարելով սննդանյութերը եւ ընդհանուր մատակարարումը մի փոքր ավելի շատացնում է մկանի եւ վերականգնման process-ը կարանք մի փոքր ավելի արագացնենք։ Այսինքն այն մտածելակերպը, որ մկաները բռնված է չգնա մարզման, դա միֆ է։ Պետք է գնաս մարզման, բայց մարզվես ավելի թեթև ու մարզվես այն կերպով, որպեսզի այդտեղ ուղղակի արուն գնա։ Մենք ավել չվնասենք մկան, այսինքն ոչ թե աշխատենք հիպերտրոֆիայի վրա, այսինքն ծանր քաշելի, այլ այդ դեպքում մկան ուղղակի մարզենք այնպես, որպեսզի այդտեղ մկանը ձգումների նման, հա, այսպես ասենք, եւ ցավերը մեղվում են։ Կարանքանը, որ ուղղակի այդտեղ արուն մղվի ու առհասարակ մեր սպորտով, օրինակ մարզասրահում ովքեր որ մարզվում են, ծրագրերը կազմում ենք այնպես, որ օրինակ բռնված է բիցեպսի մկանը, բիցեպսի վրա մենք էլ չենք աշխատում, աշխատում ենք այն մկանի վրա, որ արդեն բռնվել ու վերականգնվել է։ Դա սովորաբար ճիշտ փուլն է համարվում։ Դա միջին ստանդարտն եմ ասում մեր մարզումների։ Այսինքն խնդիր չի առաջանում այն դեպքում մկանը ցավում է, ուրեմն մարզումը չպետք է գնանք։ Որտեղ են սպիտակուցները մարզվողի սննդակարգում։ Ես խորհուրդ եմ տալիս սպիտակուցները ստանալ բացառապես կենդանական ծագում ունեցող մթերքներից։ Ես միշտ նշում եմ իմ մարզողներին ասում եմ, որ բուսական ծագում ունեցող մթերքները չեն կարող համարվել սպիտակուցի լավ նորմալ աղբյուր։ Ինչու։ Ինչպես ես նշում եմ եւ ելի կասեմ, մի բան է սնունդի մեջ եղածը եւ մեկ այլ բան է այդ սննդից մեր յուրացումը։ Կան սնունդներ, որոնք ահռելի քանակով սպիտակուց են պարունակում, բայց դու այս սնունդը ուտելով ոչ մի բան չես ստանալու։ Այսինքն այդ սննդից ստացված, ներծծված պետքական նյութերը շատ ցածր են։ Տվյալ դեպքում օրինակ ցորենը կամ լոբին պարունակում է մեծ քանակով սպիտակուց, որպես այդպեսին, թեկուզ, բայց մենք դրանից չենք ստանալու։ Ինքը ուղղակի մտնելու է մեր աղեստամոքսային տրակ եւ դուրս գա։ Ինչու։ Պատկերացրեք, որովհետև իր յուրացման աշճանը ցածր է։ Մենք չունենք համապատասխան ֆերմենտներ եւ աղեստամոքսային տրակտ, որպեսզի այդ ամենը յուրացնի։ Օրինակ խոտակեր կենդանիների աղեստամոքսային տրակտը որնայք, ինքը շատ երկար է, շատ մեծ է։ Ինքը ունի այն հնարավորությունը, որ այդ սնունդը երկար ապրաբոտկա լինի։ Իսկ կենդանական ծագման սպիտակները ամբողջությամբ յուրացնում ենք։ Ծագում ունեցող սպիտակուցները յուրացնում ենք համարյա ամբողջությամբ։ Դա էվոլյուցիայի արդյունքում մշակված ձև է։
Մեր օրգանիզմը միշտ հիշեք, սպիտակուցները յուրացնում է միայն կենդանական ծագում ունեցող մթերքներից, նաև ճարպերը։ Այո, ճարպերի մասին ասենք, շատերը խուսափում են, հատկապես նրանք, ովքեր նպատակ ունեն նիհարելու, հաճախում են մարզասրահ հենց այս նպատակով, նրանք էլ չխուսափեն ճարպերից։ Ես միշտ նշում եմ, որ յուրաքանչյուր մարդ կլինի սպորտով զբաղվող թե ոչ, կենդանական ծագում ունեցող ճարպերից երբեք հրաժարվել պետք չի։ Էլ եմ կրկնում, սովետական գիտությունը մեզ բերեց հասցրեց նրան, որ հիմա մարդիկ վախում են ճարպերից, ճարպ անուն լսում են, միանգամից այլ չեն մտածում այդ ինչա։ Բայց այսօրվա արդի գիտությունը ապացուցում է, եւ ես էլ եմ դրան կողմնակից, որ կենդանական ծագում ունեցող ճարպերը դրանք անփոխարինելի աղբյուր են։ Առանց դրանց օրգանիզմը չի կարող գործունեություն ծավալել։ Մեր համար ճիշտ է, չեմ ուզում անդրադառնամ, որովհետեւ ոնց որ վեգաները մի քիչ ֆանատիզմով են իրանց նայում, չեմ ուզում իրանց նեղացնեմ, բայց ամեն դեպքում, եթե մենք նայենք վեգաններին, որոնք որ բացառում են ամբողջ կենդանական ծագում ունեցող մթերքները, իրանց օրգանիզմը մի քիչ խնդիրներ են լինում։ Ու դա թաքցնել, դա խաբել անհնար է։ Կարանք յուրաքանչյուր անալիզով ցույց տանք, որ իրանց օրգանիզմը հիմնականում երկաթի պակաս միշտ ունի, քրոնիկ ճարպերի պակասից հոգնածություն միշտ ունի, իրանց շնչառական համակարգը որպես այդպեսին դիմացկունությունը շատ ցածր է։ Դրանք տեղի են ունենում հիմնականում ճարպերի պակասից։ Լավ, կենդանական ծագման սպիտակուցներ, բայց օրինակ պետք է նախապատվությունը տալ յուղոտ կաթնամթերքին, թե անյուղ, եթե նպատակը նիհարելն է։ Ես նախապատվությունը տալիս եմ եւ իմ բոլոր մարզոններին խորհուրդ եմ տալիս ուտել միջին յուղայնությամբ կաթնամթերք։ Լրիվ յուղազրկված կաթնամթերքի յուրացման աստիճանը ցածր է։ Կաթնամթերքի մեջ իր յուղայնությունը օգնում է, որպեսզի օրգանիզմը կարողանա ավելի լավ յուրացնի։ Դա փաստ է։ Իսկ ավելի շատ չափերով թե քիչ դա արդեն կախված է տվյալ մարդու ավելի շատ նախասիրություններից։ Ես կողմ չեմ մարդուն զրկել ճարպերից։ Ես ընդհակառակը ճարպերը փորձում եմ շատացնել, ճարպերը փորձում եմ բալանսավորել մարդու օրգանիզմում։ Ճարպերից հրաժարվելը կատեգորիկ դեմ եմ։ Շատ լավ, Սարգիս, փորձենք ամփոփել։ Փաստորեն պետք է ուրախանալ, երբ մեր մկանները ցավում են մարզումներից հետո։ Եթե ցավը տևում է մեկ շաբաթ, այո, եթե մեկ շաբաթից ավել, մի քիչ մտածելու տեղիք տալիս, այսինքն կոպիտ ասած, ձեր ռեգեներացիան մի քիչ դանդաղ է։ Իսկ եթե մկանացավերն անցնում են 1-2 օր անց, նշանակում է ամեն ինչ կարգին է, նոր մկանախմբեր են ձևավորվում, հետևաբար, որպես ամփոփում ասենք, ինչպես ազատվել մկանային ցավերից եւ կառուցել գեղեցիկ մարմին։ Քնում ենք ճիշտ։ Առաջին հերթին քնում ենք, չենք մոռանում ու չենք թերագնահատում քունը, ինչպես Սարգիսը նշեց, քնի մասին եւս ասենք, որ եթե մենք քիչ ենք քնում, բացի այն, որ մկանները չեն վերականգնվում, մենք նաեւ պարզ ածխաջրեր ուտելու ցանկությունը ավելացնում ենք, որովհետեւ չունենք էներգիա։ Բնական է, քաղցր ենք ուտում, այստեղ էլ գիրանալու հավանականությունը մեծանում է, այնպես որ քունը շատ կարեւոր է։ Ճիշտ ենք ասում, մասնավորապես հիմքը դնում ենք սպիտակուցների եւ ճարպերի վրա։ Կենդանական ծագման սպիտակուցներին ենք տալիս նախապատվությունը։ Ծագում ունեցող։ Եվ երկրորդը մի փոքր նյուանսը, որը ոչ թե այլ ենք եկնում արագացնում է այդ process-ը, այլ օգնում է ցավերը քիչ զգալ, դա հաջորդ օրը մարզման գնալն է, մեկ, եւ ձգումներ անելը։ Ռասիաշկաներ անելը, այն մկանը, որ այդ օրը կամ այդ պահին ցավում է։ Տան պայմաններում է թեկուզ կարակ ձեր ռասիաշկեք անեք։ Ես իմ մարզողներին միշտ խորհուրդ եմ տալիս։ Մենք խորհուրդ ենք տալիս նաև մեծահասակներին մկանացավերի դեպքում գնալ մարզասրահ կամ գոնե ունենալ ֆիզիկական ակտիվություն, քայլել կամ շարժվել տանը, հա։ Այո, դե կախված է ցավեր ինչից են։ Եթե քրոնիկ ցավեր չեն, մարզասրահ գնալը մեծ տեղ ունի։ Իսկ քրոնիկ ցավի դեպքում էլ։ Քրոնիկ ցավի դեպքում արդեն կոպիտ ասած ես ինքս ինձ թույլ չեմ տա ինչ-որ բան խորհուրդ տամ, դա արդեն բժշկի ցուցումով։ Նայած ինչ խնդիր ունի այդ մարդը։ Դժվարանում են իհարկե, մենք նշեցինք, որ այստեղ ուրեմն ինչ-որ նուտրիենտներ, միկրոէլեմենտներ կամ վիտամիններ են պակասում, պետք է ստուգել հատկապես կալցին, վիտամին D-ն, C-ն, հա, ինչպես է կալցին յուրացվում, բայց առողջ ապրելակերպը բոլորի համար ցուցված է, նաև մեծահասակների, եւ կարող են մկանացավերն անցնել, եթե դուք ստաբիլ դա անեք։ Սա շատ կարևոր է։ Ամեն դեպքում սպորտով զբաղվելը դա սնուցում է մկանը կոպիտ ասած, այսինքն այնտեղ արյան մատակարարումը լինում է լավ, ու մի բան էլ նշեմ, երբ որ դու զբաղվում ես ստաբիլ սպորտով, եւ մկանախմբեր ես մարզում, գոյություն ունի կապիլյարներ,
մազանոթներ։ Այդ մազանոթային համակարգը այդ մկանի մեջ ավելի լավանում է, այսինքն մկանի սնուցումը լավանում է։ Հետի պլյուս ընթացքում քո մկանի ճիշտ աշխատանքին եւ քիչ ցավերին վերականգնման։ Ինչպես հասկացանք եւ ինչպես նաեւ Սարգիսը նշեց, երբ մենք նստակյաց կյանքով ենք ապրում, քիչ ենք շարժվում, ուղեղը դա հասկանում է այսպես, մեզ մկաններ այլևս պետք չեն եւ սկսում ենք ժամանակի ընթացքում կորցնել, այնպես որ հրանք տվեք ձեր ուղեղին, աշխատել եւ աճել։ Այո, գնացեք մարզասրահ, ապրեք առողջ, հետևեք բալանսավորված սննդակարգին, լավ քնեք։ Տիրապետեք ինֆորմացիայի ուժին տարբերեք միֆը, մենք զրուցում էինք մարզիչ, առողջ ապրելակերպի մասնագետ Սարգիս Սահակյանի հետ, կհանդիպենք, շնորհակալություն նաև Յասաման ռեստորանին, ընկերական համեղ հանդիպումների, ջերմ հիշողությունների լավագույն հավաքատեղի, համեցեք Յասաման, մինչ նոր հանդիպում։